21 թվականին իմիջալյուս բոլորը գիտեն իմ ելույթը քաղաքականչի փաստերով ելույթը 2021 թվականի նոյեմբերի 15-ին իմ լսելու իրավունքը խախտելով դուք կալանավորել եք ինձ այդ ժամանակ ես գտնվել եմ ազգային ժողովում իմ լսելու իրավունքը խախտելով կալանավորել եք ինձ ես ոչ թե իմ մասին եմ խոսում որտեվ դուք ցենց շատ ճակատագրեր եք խառնել մարդկանց զրկելով շփվել իրենց երեխաների, իրենց ծնողների, իրենց տատիկ պապիկների հետ, բայց այդ մարդիկ այսօր հնարավորություն չունեն այդ ամբիոնից խոսել, ես խոսում եմ իրենց տեղը։ Եվ դուք այսօր այս ամբիոնում կանգնած հպարտորեն ասում եք, որ դուք ձեր բոլոր որոշումները կայացրել եք օրենքի սահմաններում։ Ես ասեմ, որ դուք ապօրինի որոշումներ եք կայացրել, և փաստն է, որ ապօրինի որոշում եք կայացրել և կալանավորել եք ինձ։ Այդ կալանքը իմ համար զրո արժեք է ունեցել, որտեվ դա իմ երկրորդ կալանքն է եղել, ես այդ դժվարությունները արդեն հաղթարած եմ եղել։ Ես շատ եմ մտածել, որ ինչու կարար իմ լսելու լինելու իրավունքը ապահովեիք, նոր կալանավորեիք։ Ես վստահ էի, այն պահին, երբ մակագրվել է ձեր վրա, ես վստահ էի, որ պետք է կալանավորվեի։ Շատ եմ մտածել և հասկացել եմ, դուք իմ լսելու իրավունքը չեք ապահովել, որտեվ տղամարդկություն չեք ունեցել նայել իմ աչքերի մեջ և կալանավորել։ Հանս Աքսյան, հաջորդ։ Կորեկտ խնդրում եմ։ Մենք այդտեղ տղամարդկության եւ մնացածի չափանիշի չենք։ Դա կարծում եմ ամենակորեկտն է, բայց չէ, ես տենց չեմ կարծում։ Եվ ես այսօր իմ Արցախի ժողովրդին ասեմ, որ ամսի 20-ին Կորնիձորում հայ ժողովուրդը հավաքվել էր, հավաքվել էին սյունեցիները, մեր արցախցիներին ասեմ, որ Սյունիքի ժողովուրդը կանգնած է արցախցիների կողքին։ Շնորհակալություն եւ դուրս գալուց են մեր նայեմ նայ կաշկիցներ նոր Համտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում։ Մի հատ Արթուր Սարգսյանին դուրս բերեք։